Հունիսի 7-ին համար 7-ին։ Ես հեռախոս չունեմ, Նարեկ ջան, չեմ լսել, բայց տեղեկացրել եմ։ Ես միայն մի բան եմ ուզում ասել, որ քաղաքականության մեջ աշխարհով մեկ ընդունված է, որ չի կարելի ընտանիք մտնել, երեխա, կին, ծնողների որևէ մի բան ասել։ Դա իմ համար անընդունելի է։ Ես իմ բարձունքի վրա մնալ եմ, եղբայր ջան, ես ասելու բան չեմ։ Ձեր տղան կգա Հայաստան, թե ոչ։ Այո, ինքը այնտեղ գործերով զբաղված է, կավարտվի ամսի 7-ից հետո անպայման կգա։ Ինչու ամսի 7-ից հետո։ 51 իշխանափոխություն ունի նոր գա։ Դա Աստծո կամոք, որը բարին է, նա կատարի։ Իսկ ինչու հիմա չի գալու։ Գիտեմ շատ ակտիվ ես, շատ խելացի ես, հարգելով քեզ, ինչ հարց ցանկանում ես, ասա պատասխանեմ։ Դե ասում եմ, ինչի չի գալի ձեր տղան։ Դե հիմա իմ տղային Արցախի չի գալիս։ Նիկոլ Փաշինյանն ասում է, Արցախում կրակելու փոխարեն նրանք Կոտայքում են կրակում։ Եղբայր ջան, օրենքի առաջ բոլորը պետք է պատասխան տան, ով կրակել է, նա էլ թող պատասխանության ենթարկվի։ Ես դրա կողմնակիցն եմ։ Շնորհակալ։ Պատասխանեք Նիկոլ Փաշինյանի նույն բառապաշարով։ Ես ձեզ ասացի, որ հիմնականում Ծառուկյանը իր կշիռը, իր հարգանքը այս տարիների ընթացքում ունի։ Հարց կապը ուղիղ կարող եմ ասել, ես ոչ ընտանիք եմ մտնում, ոչ երեխա եմ քննադատում։ Շնորհակալություն։ Եվ պարոն Ծառուկյան, Արեք։ Դուք ասեցիք ինչքան հարց ուզում Չէ, ասի մի հա։ Եվ ամեն դեպքում Վերջին ախպեր։ Լուկաշենկոյին դուք ինչու չեք քննադատել, երբ որ Ադրբեջանին շնորհավորել է։ Ուրեմն ես Լուկաշենկոյի հարց ասել եմ, նա իմ ընկերն է եւ ընկերությունը պետական աշխատանքի հետ պետք է չի կարելի խառնել իրար։ Նա մեր իմ հարազատ մարդն է եւ իմ երկրի համար ամեն հարցով պատրաստ է եղել, որն էլ պետք է արել է։ Շնորհակալություն։ Քաղաքականության մեջ ինչպես եք պատկերացնում տարաձայնություններ ունեցող Չինաստանին, Միացյալ Նահանգներին համախմբել, որ Հայաստանի համար անվտանգություն երաշխավորեն։ Եղբայր ջան, անհնարին ոչինչ չկա, այսօր Տրամպը խի է գնացել Չինաստան, կարաս ինձ ասես։ Վերջի վերջո Չինաստան, Ռուսաստան, Իրան մի երկու ամսվա մեջ գալ են ընդհանուր հայտարարի, լինելու է խաղաղություն եւ ամենակարևոր արդեն մի 20 տարի դա կայուն պետք է մնա։ Շնորհակալություն։